Բժշկական համալսարանի 100 տարվա պատմությունն է լուսանկարներով 3 րոպեում։ Սա նախաբաններ երեկոյի առիթը արծրունի հիմնադրամի բացումն էր բարեգործական համերգով։ Սիմֆոնիկ նվագախմբի կվարտետի հետ բեմին է Վահան Արծրունին։ 100 տարի առաջ բժշկական համալսարանը հիմնադրած Արծրունու թոռը, որ 5 ամիս առաջ ընտրվեց համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահ։ Բժշկական դինաստիաները որոշել են հիմնել Արծրունի հիմնադրամը անցյալի, ներկայի ու ապագայի միջև կապ ստեղծելու համար։ Խոստացած համերգ է եղել եւ ես երբ որ ընտրվեցի հոգաբարձուների Խորհրդի նախագահ իմ առաջին խոստումներից մեկն էր, որ ես անպայման իբրև արվեստագետ, իբրև բեմ արվեստի ներկայացուցիչ այդ հնարավորությունը կենթակայացնեմ այդ նպատակին։ Ժամանակի ընթացքում գաղափարը հասունացել է մինչև հիմնադրամ, որը տարբեր սկզբունքներով կգործի։ Ուսումնական բարձր առաջադիմություն ունեցող ուսանողներին կխրախուսեն, հատուկ կրթաթոշակներ կլինեն, նաև ուսման վարձի հետ կապված խնդիր ունեցող ուսանողներին կաջակցեն։ Մեկ շաբաթվա ընթացքում դրամը հավաքա իրականացվելու համապատասխան հաշվի համարին և ամբողջ գումարը նպաստ է գնալու այն ուսանողներին, որոնք որ այսօր կարիք ունեն և որոնց համար այսօր շարժարիթը կա, ուսումը կա, սակայն հնարավորությունները չեն ներում։ Հիմնադրամի հիմքում լինելու են բժշկական համալսարանի 100-ամյա ավանդույթները եւ այդ ավանդույթները կերտող հիմնադրամները։ Բարեգործական համերգի ծրագրում Կոմիտասի 10 հայտնություն երկաշարներ։ Կոմիտասի գրած 10 բանաստեղծությունները Վահան Արծրունին երկաշարի է վերածել։ Տարին Կոմիտասյան է հիմնադրամի բացման համար ավելի ճիշտ ծրագիր լինել չէր կարող, ասում է Արծրունին։ Բացի այդ, շատերը չգիտեն, որ Կոմիտասը նաեւ բանաստեղծություններ է գրել։ Լավ առիթ է բացահայտման։ Զաննա Վարդերեսյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։